Արևաբան ջան, շնորհավորում եմ հաղթանակով, բավական խոշոր հաշվով եք հաղթել։ Մի երկու բառ կասես խաղի մասին եւ ընդհանուր քո խաղը գնահատես։ Բոլորը դաստացավ շուտ գոլը խմի, հետո ավելի հեշտ էր խաղը։ Խաղը դա ամեն վաղ ավելի լավ կներ, մի քիչ դժգոհ եմ գոչպես ամեն։ Նկատվում էր, որ դու նպատակասլաց ուզում ես գնաց, որ անպայման գոլ խփես, բայց չստացվեց, ոչինչ հուսով ենք։ Չստացվեց, այս խաղեր են կլինի։ Անա մյուս անգամ ստացվի արդեն։ Մենց որ ես անգամ 7 հատ խփին, բայց ես չխփեցի։ Բայց ամեն կարևորը, որ հաղթեցինք լավ հաշվով, սիրուն խաղը։ Այո, իսկ ընդհանուր թիմը, մթնոլորտը թիմում ո՞նց է խաղից հետո։ Բոլորը շատ ուրախ են, վստահ եմ։ Ամեն խաղում ապացուցում ենք, ուզում ենք ավելաց խաղանք, որ ցույց տանք, որ շատ ուրախ թիմ ենք։ Ամեն խաղ ցույց ենք, ուրախ թիմ ենք, ես հաղթանակն է ապացուցում։ Շատ լավ, հուսով ենք հաջորդ խաղերում կտեսնենք քեզ գոլը նշելիս եւ հաջողություններ ձեզ։ Մերսի։